որը ոստիկանության աշխատակիցները, Լավ, ժողովուրդ ջան։ որը Եկեք, ոստիկանության եկեք, եկեք։ Առուշանյան, Մենք եկանք Են ինձ նկար։ որը Պարոն Առուշանյան, մենք հո մուգ չենք քշում։ Չէ, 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 Երեխեք, մի վայրկյան, ժողովուրդ։ Ես մի վայրկյան։ Որտեղ։ Ես եմ, որ այստեղ իմ գործընկերները նկարել են եւ մեր լրատվամիջոցից եւ մյուս գործընկերը։ Որտեղ են ինձ նկար։ Այստեղ այս ընտրատեղամասում։ Պարոն Առուշանյան, դուք Այս ընտրատեղամասում։ Դուք ինձ տեսել եք, պարոն Առուշանյան, ներողություն, դուք ինձ տեսել եք։ Այո։ Դուք կանգնած էիք քվեատուփի մոտ, Լուրջ։ որը ոստիկանության աշխատակիցները, Լավ, ժողովուրդ ջան։ որը Եկեք, ոստիկանության եկեք, Պարոն Առուշանյան, առնվազն եկեք։ երկու լրագրող եւ ոստիկանության աշխատակիցներ արձանագրել են ձեր ներկայությունը։ Որ ընտրատեղամաս։ Իմ ներկայությունը չէ, երբ որ ես Ալեքսանդրովսկում քայլում էի դեպի վերև, ժողովուրդ ջան։ Լավ, ժողովուրդ, մի հետեւ ենք խոսալու։ Ժողովուրդ ջան, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր գյումրեցիներին, որոնք մասնակցություն են ունեցել ընտրություններին, մասնակցել են, իրենց քաղաքացիական պարտքն են կատարել, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում այդ մեր համաքաղաքացիներին, շնորհակալություն եմ հայտնում նաև մեզ ընտրողներին եւ մեզ չընտրողներին, ընդհանուր Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կամփոփի տվյալները, դրանից հետո կզրուցենք։ Ատեն չի հաղթել, պարոն Առուշանյան։ Լցոնումներ եք անում, պարոն Առուշանյան։ Լցոնումներ եք անում։ Կանգնած եք եղել, ի՞նչն է շար։ Փակված ընտրատեղամասի լցոնումը ո՞րն է, Անի ջան։ Չէ, քվեատուփը բաց է եղել, քվեատուփը բաց է եղել։ Ընտրատեղամասը փակել տանում են, կողքով անցել եմ, Անի ջան։ Քվեատուփը մի րոպե, Ինչի՞։ Քվեատուփը ինչի եք բացել։ Ես կարող եմ արձանագրությունները, հիմի գնացեք տեսեք բանին, հանձնաժողովի նախագահին, գործընկերները չի դարկում ինչ ասում է, ես ասում եմ, Անի ջան, ես ասում եմ, լսեք, Ժորժ ջան, հետաքրքիր է ձեզի սենսացիոն մի հատ բան ստանալ այս ամեն ինչից, իմ հետ չեք կարող ստանալ այդ, չեք կարող, ցավը տանեմ, լսեք, ես դու դուրս գալիս, պարոն։ Որովհետև Վահե ջան, դու լավ գիտես, Նարեկ ջան, կներես, դու լավ գիտես, որ ես չեմ սիրում, երբ որ իմ վրա շառ են անում, լավ գիտես դու։ Մենք մեր գործընկերների հետ այսքան ժամանակ շատ լավ աշխատել ենք։ Ժորժ ջան, ընտրատեղամասը եկեք ֆիքսենք։ Ընտրատեղամասը փակ է եղել, արձանագրությունները կազմած է եղել, վերցրել են արկղները, որ տանեն տնեն, ես այդ պահին կողքով անցել եմ, Ժորժ ջան, մի բանով չի շառ։ Պարոն Առուշանյանը մեկնաբանեց իր այնտեղ գտնվելու փաստը եւ քվեատուփը։